Իհարկե, այս նախաձեռնությունները ընկալելի են եւ շատ կարեւոր եւ բնական է, որ խոշորացված համայնքներում շատ ավելի արդյունավետ է պետական միջոցների ծախսումը, այստեղ մենք որևէ ընդդիմախոսություն չունենք, ուղղակի ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքներին եւ նշեմ, որ դուք ասացիք, որ 5 համայնք կա, որոնք չեն խոշորացնում այս պահին դրանցից ազգային փոքրամասնությունների համայնքներն են, ես հորդորում եմ ձեզ, որ ընդհանրապես զերծ մնալ ազգային փոքրամասնություններով բնակեցված բնակավայրերի խոշորացումից։ Սա կլինի բացարձակ ճիշտ մոտեցում։ Իհարկե, հակառակ կարծիքն այն է, որ միջոցները բավարար չեն լինի, որ այդ գյուղերի զարգացման խնդիրները կմնան առկախ եւ այլն, այստեղ պետությունը ուրեմն անելիք ունի։ Ուրեմն մենք պետք է լրացուցիչ միջոցներ տրամադրենք պետական բյուջեից ազգային փոքրամասնություններով բնակեցված տարածքները, գյուղերը, բնակավայրերը զարգացնելու համար, եւ մենք դա պարտավոր ենք անել, որովհետեւ փոքրամասնությունները Հայաստանի Հանրապետությունում պետք է զգան պետական էական աջակցություն, որովհետեւ դա է բխում Հայաստանի պետության արդարության ոգուց։ Մենք մի ժողովուրդ ենք, որ աշխարհի ավելի քան 50 երկրներում համայնքներ ունենք, եւ մենք միշտ ակնկալում ենք, որ արտասահմանյան երկրները մեր համայնքների նկատմամբ բարեհաճ վերաբերմունք պետք է ցուցաբերեն։ Իսկ որպեսզի այդ ակնկալիքը ավելի արդարացված լինի, նախ մենք պետք է այդպիսի վերաբերմունք ցուցաբերենք։ Եվ ես ձեզ հորդորում եմ, խնդրում եմ, երբեք ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները չխոշորացնել, ապահովել նրանց զարգացումը պետական բյուջեի հաշվին։ Շնորհակալություն։